Բարև ձեզ, այսօր մենք հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի Արդարություն խմբակցության պատգամավորներ Դավիթ Գալստյանին եւ Մետաքսե Հակոբյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք այստեղ եք հանդիպելու Հայաստանի խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ։ Ասացեք, խնդրեմ, ո՞րն է այդ հանդիպումների նպատակը եւ հիմնականում ինչ հարցեր են քննարկվում հանդիպումների ժամանակ։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Մենք Արցախում բարձրաձայնել ենք մի շարք հարցեր, որոնք որ այսօր գտնում ենք, որ առաջնային լուծում է պահանջում, եւ այսօր մենք այցելել ենք Հայաստան, հիմնականում ճանաչողական բնույթի այցեր են, հանդիպումներ ենք ունենում եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ։ Մտահոգություններ ենք հայտնում այսօր կատարվող կրթության համակարգում չափորոշիչների վերաբերյալ, որոնք անընդունելի են մեր կարծիքով եւ դրա մասին մենք բարձրաձայնել ենք Արցախում, փորձում ենք հասկանալ, թե ինչու մասնագիտական խմբեր կամ մասնագետների կարծիքները չեն ուզում հաշվի առնել, թե ինչն է պատճառը, որ այսպիսի չափորոշիչներ են մտնում առանց որևէ լայնածավալ քննարկումների եւ Արցախը կարծես թե դուրս է մնացել այդ ամեն ինչից, քննարկումներից եւ կարծիք հայտնելուց հասկանալի է, որ Արցախում չունենք առանձին կրթական համակարգ, միևնույն կրթական համակարգում ենք եւ այս ամենը անմիջապես ազդում է նաեւ Արցախի անվտանգությանը եւ ընդհանուր Հայաստանի մեկ հայրենիք Հայաստանի եւ երկու մեր հանրապետությունների անվտանգության վրա անմիջապես ազդեցություն է ունենալու։ Այդ իսկ պատճառով շատ հանդիպումներ ենք ունեցել, հիմնական թեման եղել է կրթության չափորոշիչների քննարկումը, մտահոգությունը եղել է հայ եկեղեցու պատմությունը, որը փորձում են դպրոցում որպես առարկա հանել եւ հանդիպել ենք նաեւ կաթողիկոսի հետ այդ թեմայի շուրջ իրահետել ենք իրանել ենք հայտնել մեր մտահոգությունները, լսել ենք իրենց եւ որ իրենք էլ են իրենց դիրքորոշումը հայտնել եւ այս փուլում իրենք էլ են քննարկումներ ծավալում ինչ անել այս իրավիճակից դուրս գալու կամ ինչ որ ձև շտկելու, որպեսզի չտուժի պետությունը, երկիրը, մեր անվտանգությունը։ Որոնք են այդ հիմնական խնդիրները, կետերը այս չափորոշիչների մեջ, որոնք ձեզ անհանգստացնում են։ Գիտեք, բացի քաղաքական ուժերի հետ հանդիպումներից, մենք նաև մասնագետների հետ ենք հանդիպել եւ ունեցել ենք քննարկումներ, լսել ենք իրենց եւ հետաքրքիրն այն էր, որ մենք լինելով բավականին հեռավորության վրա, պարզվեց, որ ունեինք նույն կարծիքը, այսինքն նույն կերպ էինք տեսնում այս խնդիրները եւ խնդիրները, ինչ խոսք, բարեփոխումները անհրաժեշտ են եւ դա պետք է արվի ժամանակ առ ժամանակ, ժամանակի պահանջով, հա, մենք պիտի միշտ պատրաստ լինենք մարտահրավերներին։ Եվ եկել էր ժամանակը իրոք կրթական բարեփոխումներ կատարելու եւ այդ բարեփոխումները ի սկզբանե պիտի միտված լինեին բնագիտական առարկաներին եւ մաթեմատիկային, ինչը երբ որ նայում ես ծրագրերի չափորոշիչները իրենք ընդունելի են, ու մասամբ վիճարկելի վիճահարույց հարցեր կան մասնագետների շրջանում, դա նորմալ է, դա պիտի լինի եւ պիտի քննարկվի, որի արդյունքում երևի թե կգտնվի լավագույնը, բայց իրոք խիստ մտահոգություն, նույնիսկ անհանգստություն առաջացրեց, երբ որ սկսեցինք ծանոթանալ պատմության, հայ գրականության եւ մասնավորապես հայ եկեղեցու պատմությանը։ Այսինքն այդ խնդրին, որ խնդիր է դարձել եւ ուզում են հանել այդ առարկան։ Մենք բոլորս գիտենք, հա, ինչ դեր ու ինչ նշանակություն ունի եկեղեցին, առաքելական եկեղեցին հայոց պետականության կայացման մեջ։ Եվ այսօր հասկանում էինք նաև թե ինչ դեր ուներ այդ առարկան, ինչ դեր էր կատարում դպրոցում։ Եվ հանելով հենց այդ առարկան, արդյոք մենք չենք ուզում հենց մեր իհարկե մենք ընդունում ենք, որ յուրաքանչյուր քաղաքացի ինքն է ընտրում
ինչ կրոն դավան, ինչ կրոնի կդավանի կամ որ կրոնը կընդունի։ Բայց պետության մակարդակով ասել, որ այսօր պետք չի խոսել առաքելական եկեղեցու մասին կամ մեր կրոնի մասին, ես չեմ համարում, որ դա ճիշտ է եւ դա անվտանգ է։ Դա հենց ուղիղ թիրախավորում է մեր անվտանգությունը։ Այս անհանգստությունները, երբ որ մենք կիսեցինք, բարձրաձայնեցինք Արցախում, զարմանալի էր, երբ որ մեզ որպես քաղաքական ուժի ուղղորդեցին, որ կարող ենք մեր կարծիքները հայտնել էլեկտրոնային եղանակով Արցախի կրթության նախարարությանը դիմելով կամ նույն Հայաստանի Հանրապետության կառույցին։ Դա իրոք զարմանալի էր, որովհետև գիտեք, այս տեսակ քննարկումները պիտի լինեն կենթանի, պիտի լինեն դեմ առ դեմ եւ պիտի յուրաքանչյուրը չվախենա իր կարծիքը հայտնել։ Մենք չվախեցանք։ Եվ չեմ ուզում տարանջատել Արցախ կամ Հայաստան, մենք բոլորս հասկանում ենք, որ ունենք մեկ հայրենիք, բայց այսօր ունենք երկու հանրապետություն։ Եվ այդ երկու հանրապետությունները ունեն կառույցներ, որոնք պիտի զբաղվեին դրանով համատեղ։ Ոչ թե 30 տարի շարունակ, ինչ այստեղ կոնկրետ կրթության բնագավառում եղել է, նույնությամբ տեղափոխվել է Արցախ առանց տեղայնացվելու։ Բայց այս պարագայում արդեն Արցախում իրավունք չունեին լռելու։ Պիտի հայտնեին իրենց կարծիքը եւ այնպես ստացվեց, որ հենց կարծիք հայտնողը մենք եղանք։ Դուք դիմել եք նախարարություն, եթե չեմ սխալվում, կրթության գիտության Արցախի։ Այո։ Ինչ պատասխան եք ստացել այնտեղից։ Օրեր առաջ մենք դիմեցինք պահանջելով, որպես քաղաքական ուժ, պահանջելով քննարկում, հանդիպում քննարկում, որովհետև բազմիցս մեզ դիմել են շատ հիմնականում ծնողներ, որ ինչ է կատարվում, արդյոք մեր երեխաների իրականում, որտեղ շատերը հենց համացանցից են տեսնում, ինչ է կատարվում, իրոք այս չափորոշիչներով պետք է կրթվեն հետագայում եւ վախեցած էին, անհանգստացած էին մարդիկ եւ պատասխան էին ուզում։ Որպեսզի մեր պատասխանը լիարժեք լիներ, ոչ թե միայն մեր կարծիքը, փորձեցինք կազմակերպել այդ հանդիպում քննարկումը, որին զարմանալի էր, իրոք մեր համար զարմանալի էր նման մոտեցումը, նման պատասխանը, ես չեմ ցիտի, թող յուրաքանչյուրը կարող է Facebook-յան էջում կարդալ, թե ինչ ասվեց ի պատասխան մեզ, այն ամեն ինչ որ կատարելու համար մեր հեռուստադիտողներին ինչպիսին է եղել բովանդակային առումով պատասխանը նախարարության կողմից։ Որ նախ այնտեղ կար արտահայտություն, որը ես հիմա չեմ անի, ուղղակի ինձ թույլ չեմ տա, առօրյա խոսակցականից էր մի փոքր, մեղմ ասած, այդպես էր, բայց այնտեղ հիմնականում այսպիսին էր պահանջը մեզ, որ մենք իրավունք չունենք որևէ բան պահանջելու, բայց ես կարծում եմ, որ ոչ միայն քաղաքական ուժը, այլ նաև յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի Հանրապետության, թե Արցախի Հանրապետության ունի այդ իրավունքը պահանջելու, գերատեսչություններից իրենց պատասխանների, իրենց հարցերի պատասխանը ստանալու կամ հենց քննարկում անելու, հանդիպում ունենալու։ Եվ իրենց, չգիտես ինչու, դա էր հենց առաջի հերթին մտահոգել, թե ինչու ենք մենք պահանջում այդ հանդիպումը, իսկ այդտեղ որևէ բան չկար, ուղղակի մենք պահանջում էինք քննարկելու համար։ Պատասխանը այդպեսին էր, որ մենք իրավունք չունենք, եթե որևէ հարց ունենք, կարող ենք էլեկտրոնային եղանակով ուղարկել կրթության, գիտության որևէ նախարարություն, Արցախի կամ Հայաստանի։ Ինչը մենք նպատակահարմար չգտանք, որովհետև ասում էլի եմ կրկնում, մենք բավականաչափ ծանոթ ենք այդ ծրագրերին էլ, չափորոշիչներին էլ եւ բավականին մասնագիտական խմբերի հետ ենք քննարկել, լուրջ մասնագետների, որոնք հիմնավորում են իրենց անհանգստությունը։ Դա պատահական, ուղղակի հակառակվել չի, այլ հիմնավորված անհանգստություն է։ Իսկ այստեղի եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ, որոնց հետ հանդիպել եք, կան ինչ-որ պայմանավորվածություններ այս հարցի հետ կապված, որովհետեւ գրեթե նույն դժգոհությունները նաեւ այստեղի եւ մասնագիտական եւ տարբեր քաղաքական ուժեր են հնչեցնում։ Կան բովանդակային նույնակ կարծիք մտքեր, որոնք հետագայում թե կոչով դիմելու հանրությանը, թե հայտարարություններով հանդես գալուն, թե համագործակցության շրջանակներում համատեղ հայտարարություններով պայմանավորվածություններ ձեռք են բերվել, հետագայում այս հանդիպումներից
մենք մեր ասենց ասենք խաղել ենք այն, որ այն ինչ կատարվում է Հայաստանում, որ տեղափոխվում է նաև Արցախ, համատեղ մշտական կապի մեջ լինելով, մենք նույնպես կմասնակցենք այդ մտահոգություններին, կարծիքների քննարկումներին եւ արտահայտված կարծիքները հաշվի կառնի նաև մեր կողմից հնչեցված կամ բարձրաձայնված հարցերը, որ քննարկումների արդյունքում կծնվեն եւ չի լինի մեկ անձի կամ մեկ քաղաքական ուժի ճանապարհ, որը չգիտենք ինչու կրթության համակարգում անընդունելի է առանց հանրային լայն շերտերի հետ քննարկման որոշումներ կայացնել, դա անմիջապես վերաբերում է մեր երեխաներին, մեր երկրի ապագային։ Այսինքն Արցախում այդ հանրային քննարկումներ ասվածը չէ եղել, թեկուզ հենց միայն այս հարցի հետ կապված։ Գիտեք, նախարարությունը երբ որ պատասխանեց մեզ, այնտեղ հղումներ էին դրված, ինչը ես թույլ տվեք բնութագրել ոչ լուրջ, որովհետև վերցված էին ուսուցիչների ինչ-որ Facebook-յան էջերից գրառումներ եւ դա համարել էին, որ դա քննարկում է։ Նույն կերպ ես եմ իմ մտահոգությունները, ես ինքս մանկավարժ եմ մասնագիտության, նույն ձևով ես եմ մտահոգությունը գրել Facebook-յան էջում, բայց դա հանրային քննարկում չէր, հա, դա զուտ իմ կարծիքն էր։ Քննարկումը ես պատկերացնում եմ, որ նստում են մարդիկ իրար հետ, ինչ որ մի սեղանի շուրջ, եւ յուրաքանչյուրը իր կարծիքն է ասում։ Եթե դու համարում ես, որ քո կարծիքն է ճիշտ, ուրեմն դու պետք է փաստարկներ ունենաս եւ կարողանաս հիմնավորել։ Եվ դա է քննարկումը։ Դա չտեսանք մենք։ Ցավոք այսօր մի քիչ էլ այս համավարակը նպաստեց նրան, որ մարդիկ իրականությունից տեղափոխվեցին on-line հարթակ կամ այսպես, հա, հեռավար շփում եւ դա համարեցին նորմալ։ Այսօր դա կենցաղ է դարձել, նույնիսկ այսօր սոցիալական ցանցերում հանդիպում ես կանանց, որոնք առաջարկում են Zoom հարթակում սուրճ խմել իրար հետ։ Եվ դա նորմալ է նայվում, չգիտես ինչու։ Մենք չնայեցինք դրան նորմալ։ Ես չեմ կարծում, որ պետք է ինչ-որ ասենց տարբեր մարդիկ յուրաքանչյուրը իր կարծիքը գրի սոցիալական, եւ դա համարվի, որ դա քննարկում է կատարվել։ Այդպես չի լինում քննարկումը։ Մարդը նստում է կոնկրետ, հետազոտում է։ Ես մասնագիտության մաթեմատիկ եմ, երբ որ մաթեմատիկայում նայեցի ինչ չափորոշիչներ են կիրառվելու, բաներ կար, որ համաձայն էի, բաներ կային, որ չէ։ Բայց ես այդտեղ վտանգ չտեսա, որտեղ այդտեղ ուսուցչին հնարավորություն կտրվի ամեն դեպքում մանևրելու, գտնելու են ինչը որ անհրաժեշտ կլինի ավելի, հա, այդ պահին կարևորել։ Բայց ես տեսա վտանգը, երբ որ սկսեցի կարդալ հայ գրականության չափորոշիչները պատմության եւ կարդացի, չնայած վաղուց էլի կարդացել էի, նորից վերհիշեցի հայ եկեղեցու պատմության դասագրքերն եմ կարդացել նորից վերհիշելու համար եւ տեսա վտանգը։ Տեսա ու կարծում եմ, որ ես ունեի իրավունք եւ հնարավորություն տեսնելու դա եւ տեսնելուց հետո անպայման բարձրաձայնելու։ Հետո երբ որ արդեն շատ-շատերի հետ քննարկեցինք, տեսանք, որ մենք մենակ չենք այդտեղ։ Մի լայն շրջանակ կա, որ այդպես է մտածում եւ որին պարտավոր են ուղղակի լսել, հաշվի առնել։ Միգուցե կլինեն զիջումներ, հա, բայց որ այսօր բոլորս գիտենք, որ սա հակահայ ծրագիր է եւ չենք խոսում այդ մասին։ Դա եւս հա մասնակցություն ունենալ է այդ ծրագրին։ Այո, դա ազգակործան, հակահայ ծրագիր է։ Չեմ ուզում կոնկրետ նորից նշել այդ չափորոշիչները, բոլորս ինձ թվում է արդեն գիտենք, ինչն է հանված, փոխարենը ինչ է մցրված, ինչը ինչով է փոխված։ Եվ չեմ կարծում, որ դրանով նաև կկարողանան կորցնել հայի գենը, վերացնել հայի գենը։ Չէ, դա մեր մեջ Աստծուց դրված է, չեն կարողանալու։ Միգուցե կկարողանան ինչ-որ մի սերնդի մեջ ինչ-որ կարճ ժամանակով ինչ-որ բան փոխել, բայց կոտրել հայի գենը միևնույն է չի ստացվելու։ Այնպես որ պիտի բոլորս կարողանանք, դա մեր իրավունքն է։ Դա մեր իրավունքն է հայ լինելը եւ որևէ մեկին թույլ տալ, որ դա խլել, ուղղակի անընդունելի է։ Արցախի անվտանգության մասին խոսենք։ Այստեղ այսօր ինչ խնդիրներ ունենք։ Ունենք Հայաստանում արդեն 2 տարուց ավելի նոր իշխանություններ եւ 2 ամսից ավելի նոր իշխանություններ Արցախում։
Այս առումով ինչ քաղաքականություն են վարում Հայաստանի եւ Արցախի նոր իշխանությունները եւ դուք ինչ խնդիրներ եք տեսնում։ Նախ նշենք ամենամեծ խնդիրը Արցախը, Հայաստանը եւ վերջ այն դեպքում, որ 30 տարի այս բանակցությունների սեղանին մոտ 30 տարի դրված է եղել, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է եւ այս կոնտեքստից, այս հարթությունից տեղափոխելով այլ հարթություն Հայաստանին ներքաշել հակամարտող կողմ որպես բանակցային սեղանի շուրջ, սա միանշանակ շատ վտանգավոր քայլ է։ Երկրորդը 2 տարուց ավել է լսում ենք, որ Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղանի շուրջ, որը այդպես էլ քայլեր չի կատարվում։ Չենք տեսնում, եւ դա է մտահոգությունը։ Խոսքը, գործը իրար հետ չի համադրվում։ Պարոն Գալստյան, Նիկոլ Փաշինյանը իր այսպես ինչ իշխանափոխությունը եղավ, դրանից հետո անընդհատ երբ խոսում է բանակցությունների մասին, ասում է, որ բանակցային գործընթացը հիմա առավել քան երբևէ թափանցիկ է։ Դուք ինչ եք կարծում այս մտքի հետ կապված։ Հարցը, որը ինչ չի ուղղված, այլ ընդհանուր հանրությանը եւ թափանցիկությունը որն է։ Երբ 7 ժամից ավել արտգործնախարարները հանդիպում են ունենում, որն է դրան փակ հանդիպում ա եղել եւ չգիտենք ինչ են խոսացել։ Դա ուր է թափանցիկությունը։ Հենց մտահոգությունը դա է, որ խոսքը գործի հետ չի կրվում։ Ասում են այլ բան, գործով ապացուցում այլ բան։ Վտանգը հենց այդտեղ է, որ չի երևում թափանցիկությունը, չի երևում այն, ինչի համար մենք բոլորս պայքարում ենք սկսած 1988 թվականից։ Չի երևում Արցախի սուբյեկտայինությունը այսօր վտանգված է։ Ունենք փաստ Արցախի հանրապետություն, գործող սահմանադրություն, պետական բոլոր ինստիտուտներով, բայց չկա Արցախի սուբյեկտայինությունը ճանաչող քայլեր Հայաստանի իշխանությունների կողմից։ Ասվում էր, որ հենց Հայաստանի կառավարության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ բանակցային գործընթացը ինքը պետք է սկսի նոր կետից։ Եվ սկսվեց այդ նոր կետից, դուք տեսնում եք դա։ Նոր կետը, այսինքն վերադառնում ենք 88 թիվ, 91 թիվ, 94 թիվ, նոր կետը որն է։ Ասում էր, որ այս պահին բանակցային սեղանին որևէ փաստաթուղթ չկա, գուցե լինի նոր փաստաթուղթ։ Բանակցային սեղանին կա միշտ էլ եղել է մադրիդյան սկզբունքները եւ չենք լսել դրա չեղարկման մասին։ Չենք լսել, որ հրաժարվեն այդ սկզբունքներից կամ առաջարկեն նոր սկզբունքներ։ Այդ նոր սկզբունքները, նոր կետը ասվածը չկա, որ դրա մասին կարողանանք խոսել կամ լավ, կամ վատ, կամ քննարկենք, համադրենք նախորդների հետ։ Այդ նոր ասելով, էլի նորից խոսակցություններ, բլոկ։ Այսինքն այստեղ էլ են պակասում այդ քննարկումները, որոնք պետք է լինեն։ Ինչպես ասում եք, որ քննարկումներ չեն լինում նույն կրթությանը վերաբերող հարցերում, այնպես էլ այս հարցում չի լինում քննարկումներ։ Ճիշտն ասած, Հայաստանի Հանրապետության ընդունած անվտանգության ռազմավարությունը եւս մեկ անգամ փաստեց, որ այդ նոր ասածը չի բխում Արցախի շահերից, որովհետեւ այդ ռազմավարության մեջ չկա նշած Արցախի Հանրապետություն, կա նշած Հայաստանի Հանրապետություն Արցախ, որը եւս չեմ կարող ասել բաց թողում է, եթե բաց թողում է, ապա նույնպես ողջունելի չէ, եթե միտումնավոր է արած, ապա դրա տակ վտանգներ կա թաքնված։ Ականներ կա դրված, որը ցանկացած պահի կարող է պայթել, եւ դրանից հայ ազգը չի շահելու միանշանակ։ Եվ գիտեք, մենք որևէ մեկս պիտի չխուսափենք ու ինչ-որ պոպուլիստական հայտարարություններով ինչ-որ քաղաքական դիվիդենդներ չհավաքենք, հա, Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Հա բոլորս ենթագիտակցորեն դա հասկանում ենք, որ այդպես է, հա, բայց ոչ մեկս չենք բարձրաձայնում գիտակցելով դրա վտանգները։ Եվ այսօր պիտի ընդունենք բոլորս մի իրողություն, որ կա մեկ հայրենիք։ Կուզեք անուն Հայաստան, Արմենիա,
հա, մեկ հայրենիք եւ ունենք երկու հայկական պետություն, Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն։ Դա փաստ է։ Դա որևէ մեկը հերքել, չեղարկել չի կարող։ Ով ուզում է լինի ներկայիս իշխանություն, ապագա թե նախկին, դա է փաստը։ Իսկ ինչ վերաբերում է զրոյից սկսելուն, դա եւս պոպուլիզմ է։ Ինչ է նշանակում զրոյից սկսել, կամ դա պոպուլիզմ չէ, դա շատ վատ բան է։ Այսինքն մեր 30 տարիները ջնջում ենք, հա, չի եղել։ Ոչինչ չի եղել։ Հիմա մենք նոր ենք, եւ այդ նոր բառը ինքը եւս վտանգ է պարունակում։ Ինչ է նշանակում նոր Հայաստան, նոր Արցախ։ Իսեր Աստծո, մեզ պետք չի նոր Հայաստան եւ նոր Արցախ։ Մենք ունենք Հայաստան, ունենք Արցախ։ Մենք միշտ հպարտ ենք եղել մեր Հայաստանով էլ, մեր Արցախով էլ։ Մեզ նորը պետք չի։ Դուք վերցրեք այն ինչ որ ունեցել ենք, վրան կառուցեք, ավելի լավը դարձրեք։ Այսօր նորի տակ ցավոք սրտի հասկանում են շատ այլասերված երևույթներ։ Ինչ որ այ վերջերս այն հկները, որոնք բազմաթիվ, հա, հարյուրներով, միգուցե արդեն հազարներով կան Հայաստանում, որոնք շատ գեղեցիկ կանոններ ունեն, հա, ականջահաճո, այդպես բան կա, սատանան էլ երբեք չի գալիս վախեցնելով։ Ինքը միշտ Աստծո անունը տալով է գալիս։ Նույն կա այդպիսի հկներ կան, տարբեր գրանտներից օգտվող։ Այսօր սողոսկել են արդեն Արցախ։ Եվ իրենք, գիտեք, Արցախում մի փոքր մարդիկ այլ մտածողություն ունեն, դա փոքր երկրի մտածողությունն է։ Իրենք շատ-շատերին ուղղակի ծանոթ չեն։ Եվ կան մարդիկ, որոնց անունը տալուց միգուցե Հայաստանում սարսափ է առաջանում, հանրության բոլոր, շրջանակների մոտ, բայց Արցախում մարդիկ չգիտեն ու շատ լավ են ընդունում։ Դրա համար այնտեղ ավելի անպաշտպան է այդ առումով։ Ինչ որ վտանգներ եք տեսնում։ Իհարկե տեսնում ենք։ հետ կապված։ Իհարկե տեսնում ենք, որովհետև գիտեք ինչ, միգուցե այսօր ասում են, որ դուք հետ եք, դուք հին եք, դուք այսպես եք, եթե չեք ընդունում SSS բաները, իսեր Աստծո թող ինձ ասեն հետ եմ, հետամնաց եմ, հին եմ։ Բայց գիտեք, ես չեմ ուզում, որ իմ երեխան Արցախում, եթե միգուցե կան մարդիկ, ովքեր հարմարվել են, որ այստեղ պիտի տեսնեն դա, ես չեմ հարմարվելու երբևէ, որ իմ կամ մյուսի երեխան պիտի տեսնի, թե ինչպես են նույն սեռ ունեցող մարդիկ իրար գուրգուրում կամ իրար հետ քայլում եւ դա նորմալ ընդունվում է հասարակության կողմից։ Դա չի ընդունվելու։ Եվ այսօր Արցախցուն եթե հարցնեք, կասի չեք խոսում։ Այդպիսի բան չի կարող լինել։ Նույնը ասում էին Հայաստանում երևի մի 4-5 տարի առաջ չէ, բայց այսօր փաստ ունենք, որ այսօր սողոսկել է դա Հայաստան արդեն։ Եվ նույն ձևով կարող է սողոսկել վաղը Արցախ։ Ինչպիսի քաղաքականություն ունի այսօրվա Արցախի նոր իշխանությունը այս հարցերի հետ կապված, որոնք մենք քննարկեցինք, եւ ոչ միայն։ Դուք որպես ընդդիմադիր քաղաքական ուժ ինչպես եք գնահատում իշխանության մոտեցումները եւ քայլերը այսօր։ Հենց իշխանության մոտեցումները այս լուր համաձայնվել Հայաստանում ինչ կատարվում է, այն քողի տակ մենք չենք միջամտում Հայաստանի ներքին կյանքին, հենց դա մտահոգություն է։ Հայաստանի ներքին կյանք, Արցախի ներքին կյանք, դա մեր հայ ազգի ապագան է։ Եթե Հայաստանում կատարվում է որևէ հակազգային ծրագիր, բա մենք իրավունք չունենք կողքից լուր նայելու, հետևելու, որովհետև դա անմիջապես շատ կարճ ժամանակ հետո տեղափոխվելու է Արցախ եւ ոչ թե լուր չենք նայում մենակ նրա համար, որ տեղափոխվելու է Արցախ, այլ որովհետև մեր մեծ հայրենիքը վտանգվում է։ Այն խոստումները, որոնք հնչել էին նախընտրական փուլում, այսօր կատարվում են իշխանությունների կողմից։ Այսօր մենք ականատես եղանք բյուջեի ավելացման, նոր բյուջեի ծրագրերը, նոր նախագծին։ Այո, մենք դեմ էինք քվեարկել, մեր դեմ քվեարկելը դա ինքնանպատակ չէր։ Մենք երկու առաջարկություն ենք փորձել մտցնել բյուջեում, որը կապված է մեր անվտանգության հետ, դա ապաստարանների կառուցումն էր, որը շատ քիչ գումարով էր արտացոլված 20 թվականի բյուջեի մեջ եւ զորավարժություններ կազմակերպել Պահեստազորի հետ։ Երկուսն էլ առաջինը հիմնավորվեց, որ կա նման ծրագիր եւ կառուցվում է այդ ապաստարանները, սակայն մեզ չէր բավարարում
այդ ծավալները կառուցվող, եւ երկրորդը COVID-19-ի հետ պայմանավորված պահեստազորի հետ զորավարժությունները կքննարկվի, եթե COVID-19-ը հետ նահանջ կլինի, ապա կազմակերպվի, իսկ մեր կողմից մենք հիմնավորեցինք, որ հենց COVID-19-ի պայմաններում պետք է այդ զորավարժությունները արվի, որովհետև մեր հարևան պետությունները նույն պայմաններում կատարում են զորավարժություններ, որը մտահոգում է բոլորիս, եւ չեմ կարծում, որ դրա մասին դա չի մտահոգում իշխանություններին, բայց զարմացանք, որ այդ ծրագիրը նույնպես, եթե կարվի, չեն ասել չենք անի, բայց 15 միլիարդի մոտ պետական բյուջեի ծախսային մասում ավելացնել եւ դրա գոնե որոշ ընդհանրապես տոկոս չի կազմում քաղաքապաշտպանության, պահեստազորին ուղղված ոչ մի ծրագիր չկա։ Շատ լավ ծրագրեր կա։ Հողերը 30,000 հեկտար ջրովի դարձնել, ճանապարհաշինություն, գյուղատնտեսության ոլորտում կաթիլային համակարգերի ներդրում, այն գյուղերը, որտեղ գազաֆիկացված չէ, էլեկտրաէներգիայի սուբսիդավորում, շատ լավ ծրագրեր կան, բայց մտահոգիչը այն է, որ անվտանգության մասով ոչ մի առաջարկ տեղ չկա այդ ծրագրերի մեջ, եւ այդ իսկ պատճառով մենք, քանի որ առաջնահերթ մենք մտածում ենք ունենալ անվտանգ Արցախ, եւ ամփոփելով մեր զրույցը, հետաքրքիր է, թե դուք ստեղծված իրավիճակում այս խնդիրների վերաբերյալ ինչ քայլեր եք առաջարկում, դուք ինչ տեսլական ունեք եւ ինչպես եք ելքը պատկերացնում։ Մեր նախընտրական քարոզարշավի ժամանակ, երբ որ մենք մեր ծրագրերը ներկայացնում էինք, մենք ամեն ինչը կառուցել ենք կրթության եւ անվտանգության վրա, որտեղ եթե դու չունես դարին համապատասխան կրթություն, դու արդեն վտանգված ես, հա, եւ եթե դու չունես անվտանգություն, հետեւաբար դու չես ունենա կրթություն, դրանք իրար ուղիղ համեմատական են, եւ եթե չունես դրանցից որևէ մեկը կամ երկուսն, դու չունես ոչինչ ուղղակի, ինչ տնտեսության մասին ենք խոսում. Եթե այսօր մենք խնդիր ունենք կրթության, խնդիր ունենք անվտանգության, եւ դրանք բառերով ասել, ինչը մենք լսում ենք երկու իշխանությունների կողմից էլ, որ տեսեք ինչ հիանալի կրթություն եք ունենալու, մասնավորապես Արցախում նաեւ անվճար եւ հրաշալի կրթություն որակյալ, որը հուսանք, որ կլինի, բայց դեռ չենք տեսնում դրա նախապայմանները։ Եվ լսել, որ դուք ինչ եք իմանում, դուք տեսեք մենք ինչ անվտանգություն ենք ապահովելու, բայց մենք չենք տեսնում դրա ծրագրերը։ Այ կոնկրետ մենք ունենք հստակ, այս քայլից հետո այս քայլը, սրանից հետո նա, բայց այստեղ մեզ ուղղակի ասում են, հեսա դուք կտեսնեք, բայց չենք տեսնում որևէ լուրջ քայլ կամ լուրջ ծրագիր, լուրջ ուղղություն, քայլեր, գործողություններ, որոնք արվում են այդ ուղղություններով։ Դա մեզ ուղղակի անհանգստացնում է։ Եվ նաև չեն ուզում լսել առաջի օրվանից, երբ որ մենք մտել ենք ազգային ժողով եւ հանդիպումներ ենք ունեցել այդ գերատեսչությունների հետ, մենք առաջին ասել ենք, որ այո, մենք լինելով կոշտ ընդդիմություն, մենք պատրաստ ենք մեր համար ցանկացած հարց, խնդիր, մեր ներուժը, մեր մասնակցությունը ունենալու։ Ոչ թե մենք ուղղակի կանգնելու ենք ու ասենք, սա վատ է եւ մենք դեմ ենք միայն, այլ մենք պատրաստ ենք կառուցելու, անելու այն ամեն ինչը, ինչը որ մեր ուժերի մեջ է։ Ի շահ, ի բարօրություն մեր երկրի։ Դեռևս չենք լսել այդ ցանկությունը, որպեսզի օգտագործվի նաև ընդդիմության ներուժը, չգիտես ինչու պաշտպանվում են ընդդիմությունից։ Համառելով երևի հակառակորդ եւ վերջերս եւ Հայաստանում եւ Արցախում հաճախ ենք լսում ներքին թշնամի բառակապակցությունը։ Դա շատ տհաճ է, դա շատ տգեղ է։ Ինչ է նշանակում հայերի մեջ լինել թշնամիներ։ Մենք չունենք ներքին թշնամիներ։ Մենք ունենք արտաքին թշնամի։ Եվ եթե այսօր որևէ մեկին մենք պիտակավորում ենք ներքին թշնամի, ուրեմն այո, ինքը հակահայ, հակազգային ինչ-որ քայլ է անում, որը ելի կարգավորում են արտաքին ուժերը։ Այսինքն եթե
այդ ամեն ինչը ավելի ուշադիր եւ լուրջ ես նայում, ելի ճշնամին դրսում է։ Ուղղակի պետք է դարձի բերել ներսի այն մարդուն, ով ընկած է այդ ազդեցության տակ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալ։ Շնորհակալություն։